Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Դավիթ Սահակյանին, Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Բերտրան Վենարին, համալսարանի ինֆորմատիկայի և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի դեկան Քրիստինա Սարգսյանին և Ֆրանսիայի Թուլուզ 3 Պոլ Սաբատիե համալսարանի գիտությունների և ճարտարագիտության ֆակուլտետի ինֆորմատիկայի ամբիոնի վարիչ, Հայաստանում ֆրանսիական համալսարանի ինֆորմատիկայի և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի համադեկան Ալեն Կրուզիլին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք Հայաստանում ֆրանսիական համալսարանի և Ֆրանսիայի Թուլուզ 3 Պոլ Սաբատիե համալսարանի համագործակցությունից։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք, արհեստական բանականություն մագիստրոսական նոր ծրագիրը մեկնարկում, խոսելու ենք մարտահրավերներից և Հայաստանում ՏՏ ոլորտի զարգացման հեռանկարներից։ Մեր բանախոսներին կխնդրեմ ներկայացնել մանրամասներ, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ խոսքը փոխանցենք ռեկտորին սկզբում և խնդրենք ներկայացնել, թե ինչ է իրենց ենթադրում մագիստրոսական ծրագիրը, մի փոքր մանրամասներ։ Bonjour à tous, merci de participer à cette conférence de presse. Բարև բոլորին, շնորհակալություն, որ մասնակցում եք այսօրվա press conférence-ի, dont l'objet est de présenter un nouveau programme scientifique en intelligence artificielle. Արհեստական բանականության գիտական ծրագրի նոր ֆակուլտետը։ Donc je vais dire quelques mots sur l'université, mais avant de commencer, je voudrais remercier toutes les personnes qui ont été impliquées fortement dans ce programme. Je vais commencer déjà par les deux personnes qui ont porté à bout de bras ce projet, qui sont le professeur Alain Crouzil et le professeur Christina. Ֆակուլտետի դեկան Քրիստինան եւ պարոն դեկանը Թուլուզ 3 Պոլ Սաբատիե համալսարանից. Effectivement, le programme a été décidé le 11 décembre 2020 pendant un conseil d'administration de l'UFAR. Ծրագրի մասին որոշումը կայացվել է ֆրանսիական համալսարանի դեկտեմբերի 11-ի գիտխորհրդի ժամանակ. Le 9 juin, on signait la convention avec notre université associée, l'université de Toulouse 3. Et puis en septembre, nous accueillerons nos premiers étudiants. Je voudrais aussi remercier ici, dans ce succès, trois partenaires qui sont essentiels. Եվ հաջողության համար կցանկանամ շնորհակալություն հայտնել երեք հիմնական պարտներներին. Bien sûr, le gouvernement français et l'ambassade de France pour le support continu à l'UFAR. Կառավարությունը եւ Հայաստան Ֆրանսիայի դեսպանատունը, որը օգնել է ՈՒՖԱՌ-ին. Également le ministère de l'Éducation arménien qui nous suit et nous aide. Depuis une vingtaine d'années déjà. Et puis aussi le ministère des hautes technologies arménien. Qui a été extrêmement facilitant pour nous aider à avancer sur ce projet et sur d'autres. Finalement, toutes ces aides qui convergent, elles convergent pour plusieurs raisons. Une première raison, c'est qu'à l'UFAR, nous faisons toujours des programmes en fonction de ce dont a besoin l'Arménie. Առաջին պատճառային է, որ Հայաստանում ֆրանսիական համալսարանում մենք միշտ ստեղծում ենք ծրագրեր, որի կարիքը ունի Հայաստանը. Et si je rencontre un représentant du ministère de l'Éducation ou un représentant du ministère des Hautes Technologies, je dirais souvent, de quoi avez-vous besoin? Եվ երբ որ ես հանդիպում եմ Հայաստանի կրթության կամ բարձր տեխնոլոգիաների նախարարության հետ, միշտ հաճախ հարցնում եմ ինչի կարիք ունեք. Par exemple,
le ministre des Hautes Technologies a accepté de venir à l'UFAR dans les prochains mois pour exposer sa stratégie. Et l'UFAR va essayer, à l'écoute de cette stratégie, de voir si elle peut proposer des choses qui aillent dans le sens de l'Arménie. Օրինակ բարձր տեխնոլոգիաների նախարարությունը համաձայնել է գալ Հայաստան-Ֆրանսիական համալսարան ներկայացնելու իր հիմնական ստրատեգիան եւ ֆրանսիական համալսարանը հիմնվելով այդ ստրատեգիայի վրա կհասկանա ինչ համապատասխան ծրագրեր կարող է առաջարկել. C'est-à-dire que nous faisons nos projets dans un vrai esprit de coopération internationale, c'est-à-dire d'aider un pays en écoutant ses besoins. Այսինքն մենք մեր ծրագրերը միշտ հիմնում ենք միջազգային համագործակցության հիմքերի վրա, ինչ անել, որպեսզի օգնենք այն երկրում, որտեղ աշխատում ենք. Deuxième élément qui nous fait réussir aussi, c'est que nous avons de très très bons partenaires. Երկրորդ գործոնը, որը մեզ թույլ է տալիս հաջողել, դա այն է, որ մենք ունենք շատ լավ պարտներներ. Et bien sûr, je suis obligé de citer ici pour ce projet de master en intelligence artificielle l'université de Toulouse 3, l'IGRIT aussi. Նորից պետք է ներկայացնեմ Toulouse 3 համալսարանի գործոնը, փաստը, համագործակցությունը. Également, bien sûr, les ministères que j'ai cités précédemment. Ինչպես նաև նոր նշված նախարարությունների գործոնը. Troisième élément qui va nous faire réussir ou qui nous fait réussir dans nos projets, c'est le fait que nous sommes aussi à l'écoute des besoins des entreprises. Եվ երրորդ գործոնը, որը մեզ թույլ է տալիս հաջողել, դա այն է, որ մենք նաև ունկնդրում ենք, լսում ենք ձեռնարկությունների պահանջմունքները, որոնք են. L'UFAR attache beaucoup d'importance à ce qu'on appelle la professionnalisation, et ce qui veut dire écouter ce dont ont besoin les organisations et les entreprises privées. Ֆրանսիական համալսարանը շատ մեծ ուշադրություն է դարձնում մասնագիտացմանը, այսինքն միշտ փորձում ենք հասկանալ, թե կոնկրետ ինչի կարիք ունեն ձեռնարկությունները. Il y a quelques semaines, j'étais à Dilijan pour rencontrer des responsables d'entreprise, une réunion qui était organisée en partie par le ministère des Hautes Technologies. Մի քանի շաբաթ առաջ ես Դիլիջանում էի, որպեսզի հանդիպեի ձեռնարկատերերի հետ, հանդիպում, որը կազմակերպված էր բարձր տեխնոլոգիաների նախարարության նախաձեռնությամբ. Et donc l'objet de cette réunion, c'était de partager des idées, voir les difficultés, mais aussi proposer des solutions. Եվ այդ հանդիպման նպատակն էր կարծիքներով փոխանակվել, լսել կարիքները եւ նաեւ առաջարկել լուծումներ. Le quatrième et dernier élément qui fait que nous allons réussir dans ce projet, c'est la qualité des ressources humaines. Չորրորդ եւ վերջին գործոնը, որ մեզ հնարավորություն կտա հաջողել այս նախագծում, դա մեր մարդկային ռեսուրսների որակն է. L'éducation et la recherche, ce sont des activités dont le succès dépend de la qualité des personnes qui les portent. Ուսումը եւ հետագիտական հետազոտությունների հիմնական հաջողության գրավականը այն մարդիկ են, ովքեր դրանցով զբաղվում են, ովքեր տանում են այդ ծրագրերը առաջ. Une des raisons pour lesquelles moi personnellement je suis venu en Arménie, c'est que j'ai eu l'occasion de Սիրում են լավ ուտել եւ խմել, սիրում են լավ ուտել եւ խմել, դա էլ է ինձ դուր գալիս. Et vous savez, les Romains disaient méfiez-vous des gens qui n'aiment pas le pain. Եվ ֆրանսիացի գրողներից մեկն ասում էր զգուշացեք այն մարդկանցից, ովքեր հաց չեն սիրում. Ընտանիքի վերաբերյալ վերաբերմունքը, սերը ուտելիքի գինու նկատմամբ, այսինքն դրանք միավորող գործոններ են. Alors je pense que tout le monde connaît l'UFAR et donc je répondrai éventuellement à des questions si vous en avez sur le sujet. Շնորհակալություն։ Նախ ուզում եմ շնորհավորել հայ-ֆրանսիական համալսարանին, շնորհավորեմ պարոն Բերտրանդին, շնորհավորեմ
պարոն Բերտրան շնորհավորեմ պարոն Բերտրան Վենարին, Կրիստինային Սարգսյան, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ալեն Կրուզիլին, համագործակցության համար շնորհակալություն հայտնել ամբողջ թիմին, որ այս մագիստրոսական ծրագիրը, որտեղ արհեստական բանականություն, տվյալագիտություն, ժամանակակից ուղղությունները կարող են բարձր արդյունավետությամբ օգտագործվել։ Եվ ստեղ մենք շատ կարևորում ենք մեր համագործակցության գործընկերական ներուժը, որ մենք ունենք հայ-ֆրանսիական մեր ֆրանսիացի գործընկերների հետ եւ այս համագործակցության շրջանակներում մենք մի քանի ծրագրեր ունենք, որ իրականացնում ենք երհամակարգիչների կենտրոնը, կրթական ծրագրերը եւ կրթական ծրագրերի հետ կապված կարող եմ նշել հենց այս մագիստրոսական ծրագրի ստեղծումը, Կազա մարդասիրական հիմնադրամի հետ համագործակցությունը, միջին մասնագիտական կրթության զարգացման հետ կապված եւ եթե գանք արդեն այս մասնագիտության ուղղությանը, ինչպես նշեց պարոն Բերտրանը, ուտելիքի հաց ուտելու, հաց կիսելու հետ, եթե հիշում է, մենք Դիլիջանում այս քննարկումները ունեցանք լանչի սեղանի շուրջ եւ շատ համագործակցության թեմաների շրջանակներում եկանք պայմանավորվածության։ Նշեմ, որ այս ոլորտը շատ կարևոր է Հայաստանի տնտեսության համար։ Տարբեր գնահատականներ մենք ունենք մեր ստարտափները, որ զարգանում են, այս ոլորտի մասնագետների ինչքան պահանջարկ կա եւ այս պահանջարկի բավարարման համար սա եւս մի քայլ է այդ մասնագետներին պատրաստելու եւ թույլ չտալու, որպեսզի այդ ներուժը գնա, այդ միջոցները, ֆինանսավորումը գնան այլ երկրներ։ Եվ այս առումով այս մագիստրոսական ծրագրի ստեղծումը սա եւս մեկ ներդրում է էկոսիստեմայի զարգացման եւ Հայաստանում ստարտափների զարգացման ու դրանց միջև յունիկորն տանելու ուղղությամբ։ Ես շատ չեմ խոսի, մնացածը կթողեմ հարցեր հաստատ կլինեն պատասխանելու։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել նախ արդյունավետ համագործակցության համար, այս ծրագիրը ներդնելու համար եւ բոլորիս մաղթում եմ արդյունավետ աշխատանք եւ հույս ունենք, որ համոզված ենք, որ այս մագիստրոսական ծրագիրը իր ուրույն տեղը կգտնի այս էկոսիստեմայի մեջ։ Ինձ հետաքրքիր է նշեցիք, որ շուկայում պահանջարկը կա այս մասնագետների պատրաստման, հետաքրքիր է հակառակ կողմից պահանջարկը կա, այսինքն մագիստրոսական ծրագրով որքանով են հետաքրքրված հենց բուն սովորողները, ինչպիսի արձագանք կա կամ արդյունքներ։ Donc, effectivement, le master en informatique spécialisée intelligence artificielle attire beaucoup d'intérêt. Իրականում բանականության մագիստրատուրան մեծ հետաքրքրություն է առաջացնում։ L'intelligence artificielle, c'est un sujet que tout le monde voudrait pouvoir développer dans son pays. Արհեստական բանականությունը թեմա է, որը յուրաքանչյուրը կցանկանար զարգացնել իր երկրում, mais il y a très peu de professeurs de qualité disponibles. Բայց իրականում որակ ունեցող մասնագետների քիչ հասանելիություն կա։
Alors l'intelligence artificielle, ça existe depuis longtemps quand même. Արհեստական բանականությունը արդեն բավական երկար ժամանակ է ինչ գոյություն ունի իրականում։ Les auteurs ne sont pas forcément toujours d'accord sur la définition qu'il faut lui donner. Հեղինակները միշտ չէ որ համաձայնվում են այն սահմանման շուրջ, որը պետք է տրվի արհեստական բանականությանը։ Ce que l'on voit dans les années actuelles, c'est une accélération de développement de l'intelligence artificielle que l'on va définir de la manière suivante. Տեսնում ենք, որ արհեստական բանականության զարգացման մեծ արագացում է տեղի ունենում, որը կարող ենք սահմանել հետևյալ կերպ. C'est utiliser la machine pour faire tout ce que l'homme faisait avant. Օգտագործել մեքենաները անելու այն ամենը, ինչ որ մարդիկ անում էին առաջ։ Vous imaginez bien qu'avoir des experts dans le domaine, tous les pays du monde, et notamment l'Arménie, ont un très vif intérêt pour cela. Եվ դուք պատկերացնում եք, որ բոլոր երկրները շատ մեծ հետաքրքրվածություն ունեն լավ մասնագետներ ունենալու եւ Հայաստանը բացառություն չէ։ L'intérêt a été déjà expliqué à nous par les ministères concernés qui en font une priorité. Եվ այդ շահագրգռվածությունը մեզ ներկայացվել է նախարարության կողմից, որոնք մեզ օգնում են։ L'intérêt, ce sont aussi les entreprises qui fréquemment nous disent que c'est essentiel et qu'elles manquent d'experts. Շահագրգռվածությունը գալիս է նաև ձեռնարկությունների կողմից, որոնք մեզ ասում են, որ կարիքներ ունեն եւ որ աշխատուժի պակաս են զգում։ L'intérêt, ce sont aussi les étudiants. Շահագրգռվածությունը գալիս է նաև ուսանողների կողմից։ Et donc c'est un écosystème, l'intérêt pour un master qui est à la fois un gouvernement avec une stratégie, des entreprises, des étudiants. Եվ կարող ենք ասել, որ այդ մագիստրատուրան մի էկոսիստեմի կենտրոնում է, մի կողմից կառավարությունը, մյուս կողմից ձեռնարկությունները։ Et ce que l'apporte le phare en plus, c'est la dimension immédiatement internationale parce que nous sommes international par construction. Եվ ինչու՞ն է կանում Հայաստան-Ֆրանսիական համալսարանի առավելությունը, դա կանում է նրանում, որ մենք միջազգային կառույց ենք եւ անմիջապես բացում ենք միջազգային կառույցների եւ համագործակցությանը։ Et comme ça nous l'a été demandé par le ministère, mais le ministère de la Technologie en particulier, mais ça correspond à notre vision. Ճիշտ է, մենք հարցում ունեցել ենք նախարարության եւ հատկապես բարձր տեխնոլոգիաների նախարարության կողմից։ En développant un master, on veut aussi développer la recherche scientifique dans le même domaine. Եվ մենք էլ շահագրգռված ենք ունենալ այդ մագիստրատուրան եւ այդ մագիստրատուրայով նաեւ գիտահետազոտական աշխատանքները խթանել նույն ոլորտում։ Quand est-ce que les premiers étudiants sont attendus? En septembre de cette année. Սեպտեմբերից, այս տարվա սեպտեմբերից։ Merci beaucoup. La collaboration avec l'Université de Toulouse, qu'est-ce que cela apportera? Quelles sont les possibilités? Est-ce qu'il y aura des échanges de professeurs, des échanges d'expérience ou bien des échanges d'étudiants? Tout d'abord, je voudrais vous remercier de m'accueillir. Նախ եւ առաջ շնորհակալություն եմ հայտնում, որ ինձ ընդունել եք։ Je suis très heureux que le partenariat avec l'UFAR se poursuive avec la création de ce master. Շատ երջանիկ եմ, որ Հայաստան-Ֆրանսիական համալսարանի հետ համագործակցությունը շարունակվում է այս մագիստրատուրայի ստեղծմամբ։ C'est une collaboration avec l'Arménie qui a commencé il y a un peu plus de 10 ans. Դա մի համագործակցություն է, որը Հայաստանի հետ սկսվել է արդեն մոտ 10 տարուց ավել է։ Tout d'abord au travers de la recherche. Սկզբից ավելի հետազոտական աշխատանքի միջոցով։ Avec une collaboration entre l'Institut de recherche en informatique de Toulouse. Toulouse ինֆորմատիկայի տեխնոլոգիաների ինստիտուտի et l'Académie des sciences de la République եւ d'Arménie. Հայաստանում Հայաստան գիտությունների ակադեմիայի միջև։ Ensuite, l'UFAR est apparu dans cette collaboration. Հետո ֆրանսիական համալսարանը հայտնվեց այդ համագործակցության շրջանակներում։
Et le premier résultat a été la signature d'une convention pour un double diplôme de licence. Եվ առաջին արդյունքը այդ համագործակցության եղավ այն, որ ստորագրեցինք պայմանագիր կրկնակի դիպլոմների վերաբերյալ բակալավրիատի մակարդակով։ Donc ce double diplôme a été mis en place en 2018. Այդ կրկնակի դիպլոմների համակարգը արդեն ներդրվեց 2018 թվականին։ Et donc, il se poursuit maintenant avec la mise en place de ce master. Իր տրամաբանական շարունակությունն է ստանում այս մագիստրատուրայի ներդրմամբ։ Et on est déjà en train de réfléchir à d'autres projets, notamment la Եվ recherche. արդեն մտածում ենք, թե ինչպես կարող ենք շարունակել այլ ծրագրերի, հատկապես գիտահետազոտական աշխատանքների ոլորտում։ En termes de professeurs et d'échange d'expérience, il est prévu que des professeurs, et c'est déjà le cas, des professeurs de l'université Toulouse 3 Paul Sabatier, Ինչ վերաբերվում է դասախոսական անձնակազմին, կարող եմ ասել, որ նախատեսվում է, որ Toulouse Paul Sabatier համալսարանի դասախոսները viennent faire les enseignements. գալու ici, են à դասավանդելու այստեղ Երևանում։ Yerevan. Donc en licence, il est prévu un peu plus d'une dizaine de professeurs qui sont déjà venus ou qui vont venir. Բակալավրիատի մակարդակում նախատեսվում է մոտավորապես 10 դասախոսի այց, որոնք արդեն եկել են կամ դեռ գալու են։ Et pour le master, nous avons prévu à peu près le même nombre. Մագիստրատուրայի համար նախատեսել են գրեթե նույն թիվը։ Et donc les premiers professeurs de Toulouse seront présents cet automne pour la première année du master informatique Եվ spécialisé en intelligence առաջին artificielle. դասախոսները ներկա կլինեն Հայաստանում արդեն սեպտեմբեր ամսին, որպեսզի դասավանդեն մագիստրատուրայի արհեստական բանականության ֆակուլտետի ուսանողներին։ Merci beaucoup. Իսացյան հաջորդ հարցը ձեզ, ում ծրագրին կխնդրեմ անդրադառնալ մի փոքր մանրամասնեք եւ քանի որ խոսվեց թե շեշտը դրվելու է գիտահետազոտական աշխատանքների վրա եւ համագործակցություն լինելու ձեռնարկատերերի հետ հենց անձամբ, այդ հարթությունում ինչ է սպասվում ուսանողներին, ինչ են ստանալու։ Շնորհակալություն, իրականում ես կշարունակեմ նաև գործընկերոջս խոսքը, որովհետև մեր ծրագրերում նախատեսված է նաև ստաժ, այսինքն պրակտիկա աշխատանք կազմակերպություններում 2 ամիս տևողությամբ առաջի կուրսում եւ 5-ից 6 ամիս տևողությամբ երկրորդ կուրսում մագիստրատուրայի, որոնց մի մասը մեր գործընկեր կազմակերպությունների աջակցությամբ լավագույնների համար միգուցե հնարավորություն լինի կազմակերպել նաև Ֆրանսիայում։ Դա արդեն հակառակ փոխանակման հետ կապված եւ իհարկե մեր կոնվենցիայի մեջ նաեւ նշված է, որ կա հնարավորություն հյուրընկալելու պրակտիկայի համար ֆրանսիացի ուսանողներին բակալավրիատի ավարտական կուրսում, որը որ նույնպես յուրօրինակ փորձի փոխանակման օրինակ կարող է լինել, որը որ արկա է Հայաստանում։ Իսկ այժմ ծրագրի մանրամասների մասին մի քանի խոսքով Ծրագիրը իրականում բավականին առանձնահատուկ է հայաստանյան կրթական շուկայի համար, որովհետև հիմնված է արհեստական բանականության 2 հենասյունների վրա։ Ինչպես գիտենք, ակունքներից ի վեր զարգանում են 2 ուղղությունները, մեկը հիմնավորված տրամաբանական եզրույթների վրա որոշումների կայացումը, երկրորդը գերմեծ տվյալների մշակման արդյունքում կանխատեսումները եւ համապատասխան data science-ը եւ data analytics-ան, որը որ արդեն Հայաստան բավականին զարգացած է։ Մեր ծրագիրը ներառում է 2 ճյուղերներ եւ հնարավորություն է տալիս ֆունդամենտալ բազային դասընթացները հաճախելուց հետո սեփական ընտրությամբ ընտրել որ ճյուղի մեջ ավելի մասնագիտանալ կախված սեփական նախասիրությունից եւ ձևավորել սեփական մասնագիտական հետագիծը։
որը նույնպես շատ կարևոր է, որովհետև շատ հաճախ ուսանողները մագիստրոսական կրթական ծրագրին զուգահեռ աշխատում են եւ կարողանում են ըստ իրենց մասնագիտական նախապատվությունների զարգացնել այն ունակությունները ու գիտելիքները, որը որ իրենց խիստ անհրաժեշտ է։ Ներգրաված դասախոսների մասին ուզում եմ հատուկ շեշտել, որ դա գործող դասախոսներն են Թուլուզի համալսարանի, այլ ոչ թե թոշակի անցած ավակ սերնդի դասախոսները, այլ նույն դասախոսն է մտնում, ինչ որ Թուլուզում դասավանդում է մագիստրոսական կամ բակալավրիատի ծրագրում, մտնում է մեր նույն լսարանը, որը որ ապահովում է ամբողջովին համահունչ ծրագրի իրականացումը։ Ողջ ընթացակարգերը, ինչպես նշեց մեր ռեկտորը, համաձայնեցված է մեր գործընկեր համալսարանի հետ եւ համակարգվում է շատ խստորեն ողջ ուսումնառության ընթացքում, ինչը հնարավորություն է տալիս հետևողական գտնվել եւ աջակցել օժանդակելով ուսանողներին ստանալ գիտելիք։ Շնորհակալ եմ, պարոն Սահակյան, մի հարց է ձեզ, խոսեց կադրերի պակասի մասին, բայց գիտենք, որ ընդհանուր ոլորտի կադրերի պակաս, մեր քաղաքականությունը ինչպիսին է առաջիկայում, ինչ լուծումներ եք առաջիկայում, որովհետև հազարների մասն է ժամանակի հիմա ինչ թվեր Թվերի հաշվարկման հետ կապված դեռևս մենք ընթացքում ենք, որպեսզի փորձենք ավելի իրատեսական լինել, այո, դժվար է, որովհետև ցավոք կրթական համակարգը պատրաստ է սուրվա պահանջարկը բավարարել, դրա համար շատ կարևոր է այս նախաձեռնությունները, մի քանի ընկերության հետ, որոնք լրացուցիչ ֆինանսավորումներ են ներգրավել եւ այս ոլորտի մասնագետները պետք, նոր այդ թիվն էի ասում, որ միջև տարվա վերջ 400 մասնագետի կարիք է լինելու, հաշվի առնելով այդ ֆինանսական ռեսուրսները, որ իրանք ներգրավում են ու դրան համապատասխան պետք է մասնագետներ նաև ստեղ ընդունեն աշխատանքի, հա։ Եվ մնացած մասնագիտությունների գծով հիմա չեմ կարող թիվ ասել, թվերը հաշվարկվում են, գնահատվում են ընդհանուր կարիքները եւ այո, քաղաքականությունը հետեւյալն է, սկսած ֆունդամենտալ կրթությունից, ինչպիսին է բակալավրիատ, մագիստրոսական ծրագիր, վերջացրած կարճաժամկետ դասընթացներ, որ կարելի է կազմակերպել այս բացը լրացնելու համար, այս բոլոր ուղղություններով աշխատանքներ է տարվում, քննարկվում են համապատասխան գործընկերների հետ, որպեսզի անենք առավելագույնը, որ այդ ռեսուրսների արտահոսք Հայաստանից չգնա, որովհետև եթե պարզապես այստեղ հնարավոր չեղավ այդ մարդկանց ընդունել, այդ կամպանիաները ստիպված են դրսում գրասենյակներ բացել եւ դրսում մասնակիցներ ներգրավել։ Բայց քայլերը դա են։ Կիսատ արձագանքեցի գիտահետազոտական աշխատանքների մասով, իրականում մեր նախագծած ծրագրում նախատեսված է 3 տեսակի գիտահետազոտական ծրագրի մասնակցություն ուսումնառության ընթացքում, դա աշխատանք գիտահետազոտական թիմերում, որոնք որ կարող է լինել ակադեմիական, ինչպես գիտությունների ակադեմիայի թիմերն են, այնպես էլ ինդուստրիայում, օրինակ Սինոպսիսի կամ Pixart-ի գիտահետազոտական թիմերում ներգրավելու աշխատանքներ, որը որ արդեն իսկ նախատեսված է մեր ուսումնական ծրագրում։ Դա մոռացա ասել, դա է։ Alors, je voudrais donner quelques commentaires très pratiques quand même. Մի քանի պրակտիկ կոմենտարիաներ L'UFAR se considère comme une université ouverte sur le monde. Հայաստան-ֆրանսիական համալսարանը ինքներեն համարում է աշխարհի համար բաց, դեպի աշխարհը բաց համալսարան։ Tous les étudiants qui vont entrer dans ce master auront l'obligation d'apprendre le français. Որտեղ ուսանողները, ովքեր ընդունվում են մեր համալսարան, պարտականություն կունենան սովորել ֆրանսերեն
parce que c'est une langue qui ouvre l'Arménie vers la francophonie et Քանի որ դա այդ լեզուն թույլ է տալիս բացել Հայաստանը դեպի ֆրանկոֆոն երկրներ, c'est aussi une langue très précise qui structure l'esprit. որը նաև շատ ճշգրիտ լեզու է, որը թույլ է տալիս կառուցել ուղեղը, միտքը։ Et souvent, on reconnaît les étudiants diplômés de l'UFAR parce qu'il y a un fabriqué à l'UFAR qui vient de cet enjeu apprendre le français en 2 ans. Եվ շատ հաճախ ֆրանսիական համալսարանցիները նաև ճանաչվում են, ճանաչելի են դառնում հենց այն փաստով, որ 2 տարում ֆրանսերեն են սովորել եւ մտքի ճկունություն ունեն։ Mais les enseignements vont se faire en langue anglaise. Այս մագիստրատուրայում ուսուցումը տեղի ունենալու անգլերենով։ Un objectif, c'est d'aller dans le sens de ce qui fait la force de l'Arménie, c'est ses réseaux internationaux. Եվ հիմնական խաղաթուղթը այն է, որ Հայաստանը գնա դեպի այն ուղղությամբ, որտեղ կա պահանջարկ, որտեղ կան պարտներներ։ Et bien sûr, notre objectif, c'est d'abord former des Arméniens, mais si on peut former aussi quelques étudiants étrangers en Arménie, ce sera... Մեր նպատակը իհարկե հայերին կրթություն տալն է, բայց եթե հնարավորություն լինի կընդունենք նաև արտասահմանցի ուսանողներին, որոնք կունենան այդ ծրագրին մասնակցելու հնարավորություն։ Deuxième point d'ordre simplement pratique, les cours ont lieu le soir, donc certains étudiants vont pouvoir travailler dans la journée et étudier le soir. Կետ դասերը տեղի ունենալու երեկոյան, այսինքն աշխատող ուսանողները կարող են համատեղել։ Et on pense donc, et on le sait déjà, que ce n'est pas simplement des étudiants qui vont venir vers nous, c'est des entreprises qui viennent vers nous pour faire rentrer nos employés. Եվ մենք արդեն հասկանում ենք, որ ոչ թե միայն ուսանողներն են դիմելու մեզ, այլ մեզ դիմելու են նաև ձեռնարկությունները, որոնք կցանկանան իրենց աշխատակիցներին intégrer մեր magistratura. Et ce qui est très intéressant pour l'Arménie, ça veut dire que les connaissances acquises vont pouvoir être appliquées immédiatement, pas dans 2 ans quand ils ont fini. Եվ ինչն է ամենահետաքրքիրը Հայաստանի համար, որ ձեռք բերված գիտելիքները անմիջապես կվերադարձվեն, կօգտագործվեն մասնագիտական ոլորտում ոչ թե 2 կամ 3 տարի հետո։ Donc c'est une formation très opérationnelle parce que dès les premières semaines de cours, les jeunes qui travaillent dans l'entreprise vont pouvoir appliquer les choses et faire progresser les entreprises. Շատ արագ էֆեկտիվություն ունեցող մագիստրատուրա է, այսինքն սովորողները 2-3 շաբաթից արդեն իրենց ձեռք բերած գիտելիքները կարող են ներդնել իրենց ձեռնարկություններում, այո։ Merci beaucoup. Beaucoup de succès à votre